Սարգսյան, ձեր եւ թուրք նախարարի հետ կապված քննադատությունը հետեւյալն էր, որ ինքը շատ հակահայ կերպար է այդ կինը, որի հետ նախարարի հետ դուք հանդիպել եք, բացի մասնագիտական այսպես քննարկումից դուք այլ քաղաքական հարցեր շոշափել եք, թե ոչ։ Ես անկեղծ ասած չեմ հասկանում ինչ է նշանակում հակահայ կամ ոչ հակահայ, մենք հանդիպել ենք ուրիշ երկրի նախարարի հետ, ես չեմ որոշում այդ նախարարները ովքեր են, եւ հաշվի առնելով մեր նաև նորմալացման գործընթացը Հայաստան եւ Թուրքիայի միջեւ, մեր շատ պաշտոնյաներ իրար հետ շփվում են, տարբեր նախարարություններ, մենք նույնպես սկսել ենք շփումները, որոնք միգուցե հետագայում ինչ-որ արդյունք տան։ Սա առաջի հանդիպումն ա եղել ըստ էության քաղաքավարական, եթե կլինեն արդեն բովանդակային թեմաներ, այդ թվում, որոնք կարող են օգնել մեր քաղաքացիներին Թուրքիայում ինչ-որ հարցերում օգտակար լինել, դրանցով կզբաղվենք։ Այս պահին այլ բան չեմ կարող։ Պարոն Թորոսյան, բայց նա ասում են, որ աչքի է ընկել ցեղասպանության Ես պատասխանեցի ձեր հարցին, ճիշտ հայտարարություններով եւ դրա համար նրան հեռացրել են նաեւ խմբակցությունից, երբ որ Բելգիայում նա եղել է պատգամավոր, եւ փաստորեն դուք հանդիպել եք մի մարդու հետ, ով ժխտում է ցեղասպանությունը, դեմ է խոսում այդ Իսկ ով չի ժխտում Թուրքիայում ցեղասպանությունը։ Կարող եք ցանկը տալ, նրանց հետ միայն հանդիպենք։ Պատասխանեցի ձեր հարցին արդեն։ Ես պատասխանեցի արդեն ձեր հարցին, մենք հանդիպում ենք, բա ում հետ շփվեի։ Ինչ նախորդ։ Իհարկե, բազմաթիվ պատգամավորներ տարբեր հարթակներում հանդիպել ենք եւ շփվել ենք։ Ձեզ չկաշկանդեց այդ հանգամանքը, որ նա ցեղասպանությունը Ես արդեն պատասխանեցի ձեր հարցին, որ մենք չենք որոշում ում հետ հանդիպենք, մենք չենք որոշում այդ պաշտոնյաներին, եւ ես կարծում եմ, որ մեր նորմալացման գործընթացի շրջանակներում շատ պաշտոնյաների հետ անհրաժեշտ է շփվել, նաև մեր շահերից ելնելով։